Ադրբեջանի էստեղ արդեն պատե դրված գյուղը փաստացի կիսված է, նշեմ, որ արդեն 2 ժամից ավել են մենք ինչ գյուղում ենք, մեր ամեն քայլափոխի էստեղ հետևում են ԱԾ աշխատակիցները, կարող եք նաև կադրում տեսնել, փորձում են խոչընդոտել, նույնիսկ այն պարագայում, երբ գնում ենք բնակիչների տուն, երբ բնակիչները ուզում են խոսել, նրանց հորդորում են, որպեսզի չխոսեն, եւ այստեղ աբսուրդը այն է, որ քիչ է գիրանցիներին վտանգի առաջ են կանգնեցրել, թշնամու առաջ են կանգնեցրել, հիմա էլ իրենք են բնակիչներին փորձում վախեցնել, նշեմ, որ վախեցնելու մեխանիզմներից մեկն էլ այն է, որ փոխհատուցումները ըստ էության ամբողջությամբ եւ միանգամից չեն տալիս, հա, խոսում են այն մասին, որ մաս-մաս են տալու, ոմանց արդեն իսկ նշվում է այստեղ, որ մաս-մաս տվել են, այսինքն գյուղացիներին այստեղ պահում են վախի մեջ, մի կողմից թշնամու գործոնն է, մյուս կողմից մեր ԱԱՑ աշխատակիցները ըստ էության թույլ չեն տալիս, որպեսզի լրատվամիջոցների հետ շփվեն, անկախ նրանից գտնվում են օրինակ լրատվամիջոցների ներկայացուցիչները այս պատի մոտ, որոնք իրենք անվանում են սահմանային գոտի, թե գտնվում են իրենց տանը, այսինքն այն մարդիկ, որոնք դուրս էին եկել պայքարելու եւ բարբերաբար իրենց ձայնն էին բարձրացնում, այսօր լրացվում են իշխանությունների կողմից տարբեր մեխանիզմներով, օգտագործելով ուժայիններին, օգտագործելով նաեւ փոխհատուցման ասացի գործիքը։ Ես ապշած եմ, ուզում եմ ձեզ նաեւ ցույց տալ այստեղի դպրոցը, հեռավորությունը պատից, նաեւ սա դպրոցն է, խնդրեմ։ Պատը։ Մյուս կողմում արդեն փշալարերն են։ Խնդրում եմ մանդատեք մի նկարեք, մի բան է։ Խնդրեմ, կրկին հորդորում են, որպեսի նկարահանում էստեղ չիրականացնենք, հետաքրքիր է, որ երբ Փաշինյանն է այցելում, ցանկացած կետում նկարահանումներ են իրականացվում, քաղաքական համանային շրջում գտնվելու, իսկ երբ որ քպականները գալիս են, տեսա նկարահանում են անում, քպականները ոչ մեկ չի գալի, ով գալիս է լրագրողներից, բոլորը ունեն թույլտվություն, չէ, երբ որ օրինակ քպական պատգամավորներն են գալիս, խնդրում եմ անջատեք, ինձ կասեք, ես ինչ եմ, խնդրում եմ, անդրադեք համանային ռեժիմի խախտում եք դուք, ինչ մա իրականացնում, դուք լսում եք, որ այստեղ բարբերաբար խոչընդոտում են, նշեմ, որ երբ դեպի բնակիչների տները են գնում, նույն իրավիճակն է, մի վարքյան կանջատեմ, հանգիստ, մի նկարեք համանը պետական,